Սիրելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր քննարկում ենք կենտրոնական բանկի խորհրդի անդամի թեկնածուի հարցը, բայց ավանդույթի համաձայն, ստեղծված ավանդույթի համաձայն, ելույթները հիմնականում տեղափոխվում են այլ դաշտ և քաղաքական հարցեր են քննարկվում և գրեթե որևէ մեկը չի անդրադառնում թեկնածուին ներողություն, բայց ես նույնպես պիտի շեղվեմ թեմայից և մի քիչ անդրադառնամ գործընկերների ելույթներին։ Հետաքրքիր ելույթներ հնչեցին պարոն Ածվիկ Մինասյանի կողմից, հետո Սեյրան Օհանյանի, հերթով կանդրադառնամ պարոն Այկ։ Ածվիկ Մինասյանը խոսեց քննիչ հանձնաժողովի մասին։ Ասաց 4 պատճառ, թե ինչու այս քննիչ հանձնաժողովին իրենք պիտի չմասնակցեն, և այս քննիչ հանձնաժողովը 44-օրյա պատերազմի հանգամանքների պատման հետ կապված քննիչ հանձնաժողովը ինչու պետք է չգործի, որովհետև ձեռի հետ չեն կարող զբաղվել գործով, ի վիճակի չեն այդքան ծավալի գործը քննել, քաղաքական որոշում է և ծայրահեղ բևեռացում է, եթե ճիշտ ասացի պարոն Մինասյան, ծայրահեղ բևեռացում չկա, քաղաքական որոշում չկա սահմանադրության պահանջը, դուք նույնպես ցանկանում էիք, որ քննիչ հանձնաժողով ստեղծվի, չգիտեմ հիմա ինչի որոշեցիք, որ քաղաքական որոշում է։ Քննիչ հանձնաժողովը արդեն ստեղծված է և աշխատում է, առաջին փուլի համար նախատեսված գործողությունները ստեղծված են, երկու նիստ է գումարվել, կան փորձագետներ, աշխատակիցներ, և դուք այդ գնացքից արդեն ցատկել եք, դուք էլ այդ քննիչ հանձնաժողովի մասնակից չեք, պարոն Այկ։ Եվ դուք քննիչ հանձնաժողովին չմասնակցելով այսօրվա ձեր բոլոր քննարկած հարցերը և խնդիրների պատասխանները չեք ուզում ստանալ։ Դուք չեք ուզում այդ հանձնաժողովին մասնակցել և չստանալ այն պատասխանները, թե ինչու մենք ունեցանք այսպիսի իրավիճակ, ինչու էր բանակում այդ իրավիճակը և ինչ էր կատարվել այս տարիների ընթացքում։ Պարոն Սեյրան Օհանյանը 15 տարի եղել է պաշտպանության ոլորտում, պարոն Օհանյան, այդ ընթացքում դուք մեզ թողել եք այնպիսի բանակ, որը չկարողացավ մրցել ադրբեջանական բանակի հետ, որովհետև մի քանի միլիարդ դոլարով հետ մնաց մեր բանակը իրենց բանակից։ Երբ դուք կանսերվաների բանկաներ էիք շարում սահմաններին և դրանով հպարտանում էիք, ադրբեջանական բանակը կառուցում էր իր պաշտպանությունը և զինում էր իր բանակը, ժամանակակից տեխնիկայով էր զինում և զորքին ուսուցանում, այնինչ մեր ռազմական ուսումնարաններում մենք դիմորդներ չունեինք, ինչու, որև է մեկդ այդ հարցին չեք ուզում պատասխանել, իսկ ինչու, այդ դուք եք այդ բանակը թողել մեզ, և այդ բանակի հետ կապված բոլոր խնդիրները դուք եք թողել մեզ, և դուք չեք ուզում մասնակցել այդ քննիչ հանձնաժողովի աշխատանքներին, որպիսի ձեզ չտան հարցեր և ձեզ տալու են հարցեր, որովհետև դուք անմիջական մասնակցություն եք ունեցել Հայաստանի պաշտպանության կայացմանը, որքանով որ կարողացել եք կայացնել։ Եվ կարծում եմ, որ քննիչ հանձնաժողովում դուք պիտի պատասխանեք նաև այն հարցին, թե Շուշիի պաշտպանության ժամանակ դուք ինչ եք արել այնտեղ, քանի օր եք գտնվել, երբ եք վերադարձել, ինչու եք վերադարձել, ինչու չեք ամենավերջին օրը վերադարձել կամ այնպես արել, որ Շուշին մնա հայկական, դուք այնտեղ եք եղել, սակայն դուք արգելափակեցիք ձեր մասնակցությունը, դուք կարող եք առաջադրվել պաշտպանության հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում և մասնակցեիք այդ գործընթացներին, սակայն Ղազունյանի գործուղեցիք այդ տեղ, որոշեցիք, որ չեք ուզում մասնակցել, և հիմա ժպտում եք, պարոն Օհանյան, չեմ հասկանում, դուք, ես ինչին կուզեմ կանդրադառնամ, որովհետև հարցեր կան, որոնց ուղակի պետք է պատասխանել, բանակի տկարության համար ամբողջ մեղավորությունը չթողնել այս իշխանության վրա, ասելով, որ 4 տարի իշխանություն եք, այո, 4 տարի իշխանություն ենք և ժառանգել ենք են, ինչ ժառանգել ենք։ Եվ այս դիսկուրսը անվերջանալի է լինելու այնքան ժամանակ, քանի բոլոր մեղավորները չեն պատվել։ Պարոն Մինասյանն ասում է,
բանակցային գործընթացը, քրեական գործեր հարուցեք, այսինքն ոչ եք պատկերացնում, քրեական գործեր են հարուցվում, ասում են քաղաքական հետապնդում է, քրեական գործեր են հարուցվում եղած գործերի վրա, ասում են մեր պաշտպանները, Սյունիքի պաշտպանները, քաղաքական հետապնդում, ես մեկ ես քան կյանք հափրկել, ես մեկ ես արել, իսկ թե ինչի համար քրեական հետապնդվումը, դրա մասին խոսք չկա. Խոսքը միայն անձեռնամխելիության մասին է, նրա մասին է, թե ինչու դատարանը չթողեց արտերկիր մեկնի հանձնաժողովի նախագահին, իսկ ինչու չթողեց, գնացել էր սունք հավաքելու, թե ծաղիկ հավաքելու, օրինակ, ինչ-որ գործա չէ, քննվում դատարանում, որի հիման վրա թույլ են տալիս կամ չեն տալիս, պարոն Մինասյան, ասում եք, ընդդիմությունը պետք է, ընդդիմության խոսքը պետք է կշիռ ունենա, նախ եւ առաջ ընդդիմությունը պետք է կշիռ ունենա, որ ընդդիմության խոսքը կշիռ ունենա. Դուք էստեղ ասում եք, երեք կառավարության հաց ու պատասխանի ժամանակ տեղի ունեցավ անընդունելին, իսկ ինչ դա ձեզ համար անընդունելի էր, բայց երբ էստեղ շշեր էին շպտում, դրա մասին ոչ մեկ չխոսեց, դա ընդունելի էր, օրինակելի պահվածք էր, բայց երբ կառավարության հաց ու պատասխանի ժամանակ բարձր խոսակցություն տեղի ունեցավ, դա գցեց ազգային ժողովի վարկանիշը. Անընդունելի է, անդմությունը չի ուզում իր խոսքը այստեղ խոսել, որովհետև կշիր չունի, դրա համար չմասնակցեցին նաև նախագահի ընտրությանը. Ի դեպ ասեմ, որ շատ լավ ստացվեց, որ չմասնակցեցիք, շատ նիստը շատ հարթ եւ արագ ընթացավ, եւ մեզ ազատեցիք ձեր նմանատիպ, նմանաբովանդակ ելույթները երևի 100-երորդ կամ 120-երորդ անգամ լսելուց։ Ասում են 18-ից սկսվեց բանակցային գործընթացը տապալեցիք, կարծում եմ պարոն Եղոյանի ելույթից հետո ավելորդ է անդրադառնալ որևէ կերպ այդ գործընթացին, որովհետև հանրամատչելի բացատրեց պարոն Եղոյանը, շնորհակալություն պարոն Եղոյան, հուսամ նույնիսկ դպրոցականները կլսեին հաճույքով եւ կհասկանային ողջ բովանդակությունը ձեր ելույթի, երբ ասում են 18-ից մի բան ավելացնեմ ձեզ ելույթին, ընդամենը պարոն Եղոյան, 18-ին ասում է ոչնչացրեցիք այդ բանը, բանակցային գործընթացը ամբողջ, երբ Սև Սարգսյանը 18-ին եկավ հայտարարեց, որ բանակցային գործընթացը գնացել, թափակուղում է, ու դրանից հետո պահանջում են բանակցային գործընթացի հետ կապված բարելավում, մարդը եկավ ստեղից ասեց, բոլորը ստեղ նստած լսեցին, ծափահարեցին, գնացին իրենց գործերով, բայց ոչ, 4 տարի պիտի խոսեն եւ ասեն, դուք իշխանություն եք եւ դուք մեղավոր եք, մենք ինչի համար որ մեղավոր ենք, մեր մեղավորությունը գիտենք եւ որևէ կերպ մեր պատասխանատվությունից երբեք չենք խուսափել։ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող եւ տեղի ունեցած բոլոր գործընթացների համար, այո, գուցե ձգձգվում է, բայց բոլորը պատասխան պիտի տան, եւ շատ խորհրդանշական է անօրինական գույքի բռնագանձման օրենքը տանել սահմանադրական դատարան այսօր, եւ դրա ֆոնի վրա նաեւ շատ խորհրդանշական է, երբ Քաջարանի կոմբինատի հետ կապված 15 միլիարդ գումար է բերվում եւ մուտքագրվում պետական բյուջե, եւ խորհրդանշական կլինի, որ ապօրինի գույքի բռնագանձման օրենքի սահմաններում բազմաթիվ առանձնատներ վերադառնան պետական բյուջեին, եւ մենք հասկանանք եւ պարզ լինի, թե ինչու էին մեր սահմանները անպաշտպան, եւ մեր սահմանները որտեղ էին ամրապնդվում, Երևանի կենտրոնում, Վահագնի թաղամասում, թե սահմաններում։ Շատ կարեւոր է հասկանալ, թե յուրաքանչյուր առանձնատան պատերի քարերի մեջ քանի զոհված զինվորի կյանք կա, չեք ուզում իմանալ այդ ամենի մասին, չեք ուզում իմանալ, չեք ուզում մասնակցել քննիչ հանձնաժողովի աշխատանքներին, որ իմանաք, ով, որտեղ, երբ, ինչ է արել, չեք ուզում, որովհետև տարիներ շարունակ դուք եք զբաղվել Հայաստանի Հանրապետության պաշտպանության և անվտանգության հարցերով, և այսօր եկել մեզնից պահանջում եք, ինչ է այսպես չի, ինչ է այնպես չի, դեպ դուք շատ լավ գիտեք ինչը ոնց է եղել, և չեք ուզում մասնակցել, որպեսի ձեզ չտրվեն հարցեր, ցավոտ հարցեր, և որպեսի չհնչեն պատասխաններ, որովհետև չունեք պատասխաններ, որովհետև այդ պատասխանները չեք էլ ունենալու, որովհետև դուք լավ գիտեք որտեղ և ինչ եք արել, և երբ մեր ընկերներն ասում են, այստեղ քաղաքական սոփեստությամբ եք զբաղվում, այո,
զբաղվում եք, զբաղվել եք եւ շարունակելու եք զբաղվել, որովհետեւ իրական ասելիք չունեք։ Բաբկենթունյան, ամացեկելյութի համար